Այո։ Երևի քաղաքում քաղաքից դուրս էլի ավելի։ Դեռ չենք որոշել քննական շրջանը ավարտեն երեխաները։ Գնալու են, բայց ինձ հրավիրել են Հունաստան։ Դեռ չեմ որոշել, տեսնենք ոնց կստացվի։ Չեմ կարծում, ժամանակ չունեմ։ Չէ, արձակուրդ չեմ գնալու։ Չէ, մենք ստեր ենք մնալու, ամեն մարդ հնարավորություն չունի հանգստանալու։ Մենք աշխատում ենք Գերմանիայի հետ, ես եւ ամուսինս, ու միշտ ամառը այնտեղ ենք անցկացնում եւ աշխատանքային եւ այսպես ավելի մի քիչ կանաչ միջավայրում լինելու համար։ Ամբողջ ամառը, մինչեւ օգոստոս։ Այո։ Դեռ չենք որոշել։ Դեռ չենք որոշել։ Երեխայի դիմանալու աստիճանի։ Չէ, չեմ գնալու։ Միջոցների բացակայության պատճառով։ Երևի Վրաստան, ավելի մաչելի հանգիստ։ Երևի Վրաստան, հարմար է գնալը Հայաստանի հողնոտ։ Չեմ որոշել դեռ, չգիտեմ երբ կլինի արձակուրդս։ Մտածում, չգիտեմ, թե ֆինանսական, թե ոնց էլ գնաս, էլ առնվազն մեծ գումար պահանջում։ Ինձ թվում է Հայաստանում ավելի թանկ է, քան թե ինչ որ մեկ այլ տեղ։ Երևի արևմտյան Հայաստան, որովհետև հենց փոքր ժամանակվանից ես շատ եմ ուզեցել լինեմ ու ծանոթանամ մեր պատմությանը։ Ես չգիտեմ, երևի քաղաքում կլինեմ, ուղղակի քնություններին եմ պատրաստվում դրա համար։ Հնարավորություն չկա, չեմ որոշել, ճիշտ ասած որտեղ կգնամ, երևի Դուբայ, բոլորը գնում են այնտեղ։ Դեռ չեմ որոշել անկեղծ ասած, դե առայժմ աշխատանք, պլաններ, ոչ ամառային, ավելի շատ աշխատանքային եւ գործնական։ Չգիտենք, չենք որոշել։ Հանգամանքներից։ Մենք հարսանիք պետք է կազմակերպենք, հարսանիք ունենք ամռանը, դրա համար դեռ ոչինչ չենք որոշել, այդ ուղությամբ ենք մենք մտածում։ Отдыхать? Я уже отдыхаю. О, Армения лучше нет страны. Климата, клубники, посмотрите, да? В Петербурге 11 градусов. А здесь красота какая. Замечательная страна и замечательные люди. Спасибо. И все будет хорошо. Ես վագոնները սարքում եմ, որ մարդիկ գնան Հայաստան։